Էլեոնորա Մանանցյան։ Արգարժան ներկաներ, մեզուն կդրող սիրելի հայրենակիցներ, այսօր այստեղ շատ խոսվեց տարբեր թեմաներից, աշխարհաքաղաքական, տնտեսական, ես փորձել եմ խոսել բուն իմպիչմենտի գործընթացի մասին եւ ընդհանրապես թե ինչ է իրար ներկայացնում իմպիչմենտ կոչվածը։ Հայաստանում իմպիչմենտի օրակարգը ռեալ այլընտրանք չունի։ Հայաստանում ներկայումս ստեղծված քաղաքական փակուղային իրավիճակը, որի հետևանքով տարածքային կորուստներ են արձանագրվել, սահմանային անվտանգությունը վտանգված է, բանակի մարտունակությունը թուլացած, իսկ պետական ինստիտուտների հեղինակությունը նվազած, լրջորեն առաջանում են քաղաքական պատասխանատվության հարց։ Փաշինյանի իշխանության պայմաններում ընդունված որոշումները եւ իրականացված քայլերը բազմաթիվ դեպքերում ակնհայտորեն հակասում են պետականության պահպանման եւ ազգային անվտանգության հիմնական սկզբունքներին։ Հենց նրանով պայմանավորված ներկայիս ներքաղաքական զարգացումների առանցքը մնում է անվստահության գործընթացի նախաձեռնությունը։ Ավելին, քաղաքական դիսկուրսում այս փաստի հետ պետք է առերեսվենք բոլորս եւ ընդունենք, որ միակ լուրջ օրակարգը, որը ունենք գետնի վրա, դա իմպիչմենտն է։ Այդ հանգամանքը արդեն իսկ ձևավորվել է քաղաքական այնպիսի միջավայր, որի պարագայում հնարավոր է, որ գործընթացը դառնա միակ իրատեսական եւ գործնական ճանապարհը սահմանադրական ուղով իշխանապողություն հասնելու համար։ Սա պրոցեդուրալ գործընթաց է, որը կարող է տևել որոշակի ժամանակ, ի վերջո հասունացնելով համապատասխան քաղաքական մթնոլորտ։ Ասել է, թե այն դանդաղ, բայց բավական իրատեսական նարատիվներով աստիճանաբար դառնալու է քաղաքական հիմնական առանցքը։ Պատմական օրինակները ցույց են տալիս, որ իմպիչմենտը կիրառվում է այն դեպքում, երբ պետության ղեկավարի գործողությունները հակասում են սահմանադրությանը կամ ազգային շահերին։ 1974 թվականին ԱՄՆ նախագահ Ռիչարդ Նիքսոնը հրաժարական տվեց ի պատասխան Watergate-ի սկանդալի պատճառով սկսված իմպիչմենտի գործընթացին։ Նիքսոնի դեպքում խոսքը գնում է իշխանության չարաշահման եւ հետաքննության խոչընդոտման փաստի մասին։ 2016 թվականին Բրազիլիայում Դիլմա Ռուսեֆը պաշտոնից հեռացվեց ֆինանսական մանիպուլյացիաների մեղադրանքով, որոնք ազդել են պետբյուջեի հաշվետվողականության վրա։ 2017-ին Հարավային Կորեայում նախագահ Պակ Կուն-հեն հեռացվեց կոռուպցիայի սկանդալների ֆոնին սահմանադրական դատարանի որոշմամբ։ Կուսի ասածս որոշակի սյուրընչի, բայց փաշինյանական իշխանության արձագանքների ձևս ակնհայտ է որոշակի լարվածություն։ Նրանք կամ փորձում են զուտ մատերիալանքով նայել process-ին, կամ սկզբունքորեն լռում են թեման ուղղակի շրջանցելով։ Իմպիչմենտն է այսօր միական սահմանադրական գործիքը, որը կհանգեցնի Փաշինյանի քաղաքական ավարտին, իշխանության քաղաքական ավարտին, այն այլևս ոչ թե հերետարաբանությունը, այլ իրական հաշվարկող քաղաքական գործիք։ Ըստ էության, այս օրինակները ցույց են տալիս, որ իմպիչմենտի հաջող ընթացքի համար անհրաժեշտ է հստակ իրավական հիմքեր, հանրային լայնամասնատվություն եւ քաղաքական կոնսոլիդացիա։ Օրինականության եւ գործընթացի թափանցիկության պահպանումը վճռորոշ նշանակություն ունի հանրային վստահությունը պահպանելու համար։ Իմպիչմենտը տվյալ դեպքում դիտարկվում է որպես սահմանադրական մեխանիզմ ուղղված քաղաքական պատասխանատվության սահմանը եւ պետության շահերի պաշտպանությանը։ Հայաստանի վերջին տարիների զարգացումները ցույց են տալիս, որ իշխանությունը կորցրել է հանրային զանգվածի լայն հատվածի վստահությունը, իսկ հանրային դժգոհությունը վերածվել է համակարգային ճգնաժամի։ Այսպիսի պայմաններում քաղաքական համակարգի ներսում ձևավորվում է պահանջ իշխանության ղեկին գտնվող անձի լիազորությունները վերանայելու եւ նրան օրինական ճանապարհով հեռացնելու համար։ Այստեղ իմպիչմենտը դիտվում է ոչ թե որպես պատժիչ քայլ, այլ որպես համակարգային ճգնաժամից դուրս գալու սահմանադրական ելք։ Ինչու է իմպիչմենտ։ Սա եզակի իրավական գործիքն է, ինստիտուցիոնալ ճանապարհը, որը միաժամանակ փողոցային պայքարով զուգորդված ապահովում է իշխանափոխություն։ Հայաստանի պայմաններում, որտեղ պետական ինստիտուտներն այսօր գործածում են մեկ մարդու ու խմբի շահերին ծառայեցնելու համար, հենց համադրական գործիքի կիրառումն է ստեղծում օրինականության մթնոլորտ եւ հնարավորություն տալիս անցում կատարել առանց ցնցումների։ Իդեպ, անվստահության գործընթացն արդյունավետ է այն ժամանակ, երբ ունի քաղաքական լայն աջակցություն, այլ կերպ ասած իմպիչմենտի շուրջ ձևավորող հանրային քաղաքական կոնսենսուս, ուղղակի ճշի իշխանության եւ կստիպի նրան հեռանալ նույնիսկ նրանց ամբողջական իրավական ընթացակարգի մինչեւ ավարտը։ Այստեղ պետք է հաշվի առնել երկու գործոն՝ իրավական եւ քաղաքական։ Իրավական տեսանկյունից գործընթացը բաց է, բայց պահանջում է բարձր կազմակերպվածություն եւ անխոցելի փաստարկներ։ Քաղաքական տեսանկյունից դրա իրագործելիությունը կախված է ընդդիմության կարողությունից ձևավորել լայն ճակատ եւ հասարակության ճշումը վերածել կոնկրետ գործողությունների։ Ուստի կարելի ասել, որ իրատեսականությունը որոշվում է ոչ թե օրենսգրքով, այլ քաղաքական կամքով։ Այսպիսով, իմպիչմենտի հարցը Հայաստանում արդեն վերածվել է ոչ թե միայն իրավական քննարկման,
այլ այն քաղաքական գործընթացի։ Այն անխուսափելի է, այնքանով որքանով անխուսափելի է հասարակության պահանջը փոխել այն իշխանությունը, որը կորցրել է իր լեգիտիմությունը։ Իսկ թե երբ եւ ինչպես կձևավորի գործի այս մեխանիզմը կախված է քաղաքական ուժերի համախմբումից եւ հանրային ճնշման աստիճանից։ Ամփոփելով նշեմ, որ իմպիչմենտը զուտ քաղաքական քվեարկություն չէ, այլ իրավական գործընթաց, որտեղ պարտադիր է ոչ միայն քաղաքական կամքը, այլ իրավական հիմնավորումները, իսկ այսօր Հայաստանում դրա իրավակիրառ բոլոր հիմքերը բոլորիս աչքի առաջ են։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, համեցեք Տիկին Մանանդյան, պատրաստվի Լևոն Պողոսյան։ Ես նոր